Տոկիոն ամռան վերջին ամսվա առաջին օրը բարեհաճ չգտնվեց հայ մարզիկների նկատմամբ։ Օլիմպիական մայրաքաղաքում Հայաստանը ներկայացնող միանգամից երկու մարզիկ անհաջողության մատնվեց։ Մշամարտի ունառոմիական ոչի 60 կիլոգրամ քաշային կարգում Արմեն Մելիքյանը 1/8 եզրափակիչը սկսեց հաղթանակով, սակայն 1/8 եզրափակչում պարտություն կրեց Ուկրաինան ներկայացնող Լենուր Թեմիրովից։ Թեմիրովը իր հերթին պարտվեց կիսաեզրափակչում ու Մելիքյանի համար Տոկիո 2020-ն ավարտվեց։ Օգոստոսի 1-ին հիմնական ուշադրությունը Կոյկուգեկյան Արենայի վրա էր, որտեղ 75 կիլոգրամ քաշայինների բռնցքամարտի պայքարում Արման Դարչինյանը կարող էր նվազագույնը ապահովել բրոնզե մեդալ, եթե հաղթահարեր ֆիլիպինցի Մարսիալի արգելքը։ Սպասելիքները շատ էին ու Դարչինյանն էլ առանձնահատուկ էր տրամադրված այդ մենամարտին, բայց ցավոք արդեն առաջին ռաունդում մենամարտը ճիշտ ունով չընթացավ Հայաստանի ներկայացուցչի համար։ Ֆիլիպինցին, որը հայտնի էր ձախ ձեռքի ուշք ու արվածով ու արդեն հասցրել էր այս օլիմպիական խաղերի ընթացքում ցուցադրել իր որակները, կարողացավ շարքից դուրս բերել նաև Արմանին։ Մեկնարկային ռաունդում մրցավարը հաշիվ բացեց Դարչինյանի համար, իսկ վարկյաններ անց արդեն մեր բռնցքամարտիկը բաց թողեց կողային հարված ու հայտնվեց ռինգի հատակին, իսկ ռինգի մրցավարը դադարեցրեց մենամարտը։ Մարսիալը հաղթեց եւ հաջորդ փուլում մրցակցի դերում կստանա ուկրաինացի Խիժնյակին։ Արման Դարչինյանը մինչեւ վերջին վարկյանը ռինգում ցանկանում էր ապացուցել, որ համաձայն չէ նման որոշման հետ եւ ցանկանում էր շարունակել պայքարը։ Օրը բարեհաճ չէր նաև Ռուսաստանի օլիմպիական հավաքականը ներկայացնող հայազգի թենիսիստ Կարեն Խաչանովի համար, որը դուրս էր եկել տղամարդկանց թենիսի անհատական պայքարի եզրափակիչ։ Այստեղ նա պայքար մղեց Գերմանիան ներկայացնող ATP-ի դասակարգման 5-րդ համար Ալեքսանդր Զվերևի դեմ։ Առաջին սեթում հավասար պայքար էր ընդանում, սակայն սեթի մեկնարկում Ջոկովիչի դեմ խաղի ընթացքում ստացած էйֆորիան շարունակվեց, դաբեկում նաև եղավ խաղի հետագա ընթացքի համար։ Երկրորդ սեթում Կարեն Խաչանովն արդեն ինքն իրեն նման չէր, նա հոգեպես տրված տեսք ուներ, հատկապես Ալեքսանդր Զվերևի կրկնապատկված վստահության ֆոնին։ Գերմանիայի ներկայացուցիչը երկու սեթում էլ հաղթեց 6-3, 6-1 եւ նվաճեց օլիմպիական ոսկե մեդալը։ Կանանց զուգախաղում ավելի վաղ հաղթանակ տոնեցին Չեխիայի ներկայացուցիչները Կրեյչիկովան եւ Սինյակովան։ Վերջիններս երկու սեթում պարտության մատնեցին շվեյցարուհիներ Գոլուբիչին եւ Բենչիչին 7-5, 6-1։ Օգոստոսի 1-ը բարեհաճ չէր Հայաստանը ներկայացնող մարզիկների համար, այն բարեհաճ չգտնվեց նաև Ռուսաստանի օլիմպիական կոմիտեն ներկայացնող Կարեն Խաչանովի նկատմամբ, որը եզրափակիչում պարտվեց Գերմանիան ներկայացնող Ալեքսանդր Զվերևին։ Այդուհանդերձ հաղթանակները դեռ արժևում են։ Գևորգ Ղազարյան, Անդրանիկ Մամիկոնյան, հատուկ առաջին ալիքի համար։